Սիրելի հայրենակիցներ, անդրադառնալու եմ Հայաստանում բեսպրիդելի, իրավական բեսպրիդելի երկու օրինակի։ Մեկը ազգային ժողովի պատգամավորի օրինակով, անդրմխելիություն, բան, ասես մեծ բան էր ազգային ժողովի պատգամավոր։ Ահա դրանք ազգային ժողովի պատգամավորը, երբ որ ազգային ժողովի իշխանության պատգամավորը, եթե շեֆը ասում է, քննիչնով է, որ ազգային ժողովի պատգամավորի գլուխը կջարդի, կարմիր բերետնով է, որ չտա, օրինակ, մեր Մերքոնյան այսօր ներկա չի, աչքը լրիվ ուռած էր երեկ Գյումրիում։ Նայեք, այս հեռախոսն է, սիրելի հայրենակիցներ, մտնում են մեր տուն, ասում են, պարոն Մանուկյան, իմ համար չեն գալիս, տղայիս իբր, պարոն Մանուկյան, հեռախոս, ասում, ազգային ժողովի պատգամավորը հեռախոս է, չեմ տալիս։ 20 րոպե հետո գաղտագողի շեֆը զանգում է, բան, Այվազյան ազգանունը, լավ հիշում եմ։ Մեկ էլ հարձակվում են վրաս, բալկոնում իրար ենք տալիս։ Գողանում են հեռախոսս, 10 օր պահած է քննչականում։ Դատախազին նամակ եմ գրում, ասում, տիկին դատախազ, ազգային ժողովի պատգամավորը հեռախոսա գողացել ՀՀ քննչական կոմիտեի ծառայողը։ Ինչ անում դատախազը, տաղան։ Գոնե դրան մտքով գոնե մտածեք։ Բողոքս ուղարկում է հանցագործության մասին հաղորդումս, ուղարկում է քննչական կոմիտե։ Ոչ թե քննչականին վերահսկող, ասում են, այնտեղ հանցանք չկա։ Երկրորդը, 10 օր առաջ բոլորից զգուշացնում էի։ Բոլորիդ գաղտնալսում են։ Երբ պետք է ամեն մեկիդ վրա եղած ցանկացած գաղտնալսում, ամբողջական թե մոնտաժված, Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Չախոյան Տարոնի Media News կայքում կտպի, հաջորդ օրը քրեական գործ կհարուցեն։ 10 օր առաջ եմ ասել, գործընկերներ, 10 օրվա ընթացքում Արագածոտի թեմի առաջնորդ, Արագածոտի թեմի հոգևորական Media News կայքում գաղտնի ձայնագրության հիման վրա այսօր տարել փակել են բանտում։ Նորից եմ զգուշացնում։ Ճիշտ է ասում պարոն Վլադիմիր Վարդանյանը, պատգամավորի անդրմխելիություն, անձնական տվյալներ։ Հովիկ Աղազարյանի հեռախոսը որ քրքրում էին, չէի մտածում որ պատգամավորը։ Պարոն Մանուկյան, անձնական տվյալ։ Այսքանը։ Հաջորդ անգամ զգուշ